Ես Լուսինե Օհանյանն եմ, Արցախից եմ։ Եկել եմ Ստեփանակերտից, սկզբից ապրում էի Շուշիում, 20 թվականին պատերազմից հետո տեղափոխվել եմ Գորիս, հետո հետ եմ վերադարձել Արցախ, Ստեփանակերտ, Ստեփանակերտում արդեն տուն ունեի, արդեն մյուս պատերազմից հետո տեղափոխվել են Գորիս, մնացել են Գորիսում, սովորել եմ մատնահարդարում, Վինետ Գորիսի կողմից, հովանավորների կողմից, հովանավորների օգնությամբ սովորել եմ եւ ստացել եմ սերտիֆիկատ մատնահարդարի։ Հետո Վինետը օգնեց, որ ստանամ գործիքներ եւ իմ աշխատանք սկսեմ տանը։ Հիմա աշխատում եմ հաճախորդի հետ, անում ենք շլակ, ցանկանում եմ ավելի խորանամ մատնահարդարության մեջ, երազանք ունեմ գեղեցկության սրահ բացել, անունը դնել Շուշի։